Նորզելանդիայում են, որտեղ ժամային գոտու պատճառով ամանորը նշում են աշխարհում առաջիններից դեկտեմբերի 31-ի կես գիշերին հราวառությունների պակաս չկար։ Խարաֆարևելյան Ասիայի ժողովուրդները մեկնարկեցին աշխարի բնակչության մեծ մասի համար տոնական համար Ավսալայ Սիդնեյ քաղաքում կեսգիշերյա Ամանորի Ավետիսի տոնակատարություններին ավերիքան 1.5 միլիոն մարդ է մասնակցել, որտեղ վերջին 11-ի ընթացքում առաջին անգամ հրաավառությունը կազմակերպվել է քաղաքի անձնագիրը համարվող Արաբնյա օպերայի շենքից եւ Հարագից նավերից։ Ճապոնիայում նոր տարին դիմավորել են հաջողության նշան համարվող ծովային ուտեստերով, ինչպես նաեւ աուտկներով բուդդայական դամբարաններում ու տաճարներում։ Ամանորյա տոնակատարություններն այս տարի ժուշկալ կլինեն Ֆիլիպիններում, որտեղ այս տարվա նոեմբեր ամսին տեղի ունեցած թայֆունը հազարավոր կյանքեր է խլել։ Իսկ նոր տարվա 3-ըան հราวառությունների տեխնիկական թերությունների artigo-ում տեղի ունեցած պայթյունի պատճառով այրվածներ եւ մարմնական վնասվածքներ են ստացել 260 անձին։ Ամանորը, որը թերևս աշխարում ամենաշատ նշվող տոնն է, Մոսկվայից ավելի քան Լոնդոն ու Նյու Յորք հավաքում է ամենատարբեր ազգությունների կրոնական ու գաղափարական ուղղությունների ներկայացիչների։ Նյու Յորքի Թայմս հраպարակում ավանդաբար շուրջ 1 միլիոն մարդ է հավաքվում նոր տարին դիմավորելու։ Աֆրիկյան մայրցամաքում եւս նշվում է ոմանորը։ Ֆիլիպինների նման, սակայն հարավ-աֆրիկյան Քեյփթաունում նոր տարվա տոնակատարությունները եւս զուսպ են լինելու՝ 9 դեկտեմբերի 5-ին կյանքից հեռացած Նելսոն Մանդելայի հիշատակի։ Արսեն Խարոյան Ամերիկայի ձայն Վաշինգտոն։